որ ամեն մի տորվակ մեջ 10 կիլոգրամ է դրված, հաճախորդը չի տանում։ Խնդիրներն են, որ ասում է էժան տուր։ Դարի գյուղացի ոնց է տանք էժան, պարդանտի փող ենք տալիս, ջրին փող ենք տալիս, հողին վարձ ենք տալիս, բայց հələ մեր տանջանքն աշխատանքը։ Բոլորն է նույնն են, որ ասում է փոխվել է, չի փոխվել այդ գները։ Նույնն ասեն գյուղացի մնում է գյուղացի։ Նայեք 4 կողմս են դրած ապրանքը։ Որ ասում են դուրս բդետա, Եվրոպայա գնալու վրա գնալ, չի դուրս գալիս։ Ապրանք չի դուրս չի գալիս։ Ասում են Ռուսաստանը, Ռուսաստանը ճանապարհ փակել է։ Բա դե Ռուսաստանի ճանապարհ որ բաց լիներ, մեր ապրանքները գնար, գյուղացի չէր տանջվի։ Ասեն մեր ձեռները չեն խաչի նստենք։ Որ հաճախորդներ ասում են խնդրում ենք, աղաչում ենք, գոնե տարեք։ Չեն տանում քուրս։ Ոչ մի քայլ չի արվում։ Ոչ մի քայլ։ Մեզ վիճակ չկա։ Մեր վիճակն է, որ այստեղ թողենք գնանք, Հայաստան թողենք ամայ գնանք սև։ Այլ երկրներ գնանք, թեկուզ դե բամորություն անենք, որ 100,000 դրամի։ Դա է մեր վիճակը։ Հələ 4 կողմը շատ քներ, նման եկեք տեսեք։ Բոլոր տեղը նստած աղբերը, էսա, հա։ Առավոտյան եկենք, լա մեկ տորբակ չենք ծախի, գոնե հացի փող տանենք տուն։ Էս նայեք, հերթական բոլորը նստած են։ Բոլորը նստած են, ոչ մի բան չի լինում։